Քարոզարշավը մեկնարկեց եւ շատ ուժեր արդեն իսկ ներկայացրել են իրենց նախընտրական ծրագրերը։ Հայաստանի վարչապետ Կարեն Կարապետյանը հորդորել է քաղաքացիներին լսել ու իր ձայնը տալ այն քաղաքական ուժին, որն ազնիվ ու իրագործելի ծրագիր է ներկայացնում հուսալի ու հաստատուն քայլերով առաջընթաց ապահովելու համար։ Ընտրաշավի սկզբի եւ նախընտրական ծրագրերի որոշ հիմնադրույթների մասին ենք ազատության ուղիղ եթերում զրուցելու տեսակետների խաչմերուկ հաղորդաշարի այսօրվա հյուրերի՝ Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքի ընտրացուցակով թեկնածու համախմբում կուսակցության փոխնախագահ Ստեփան Մարգարյանի եւ Հայաստանի կոմունիստական կուսակցության ընտրացուցակով թեկնածու առաջադիմական կոմունիստական կուսակցության նախագահ Վազգեն Սաֆարյանի հետ շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հյուրերը։ Մինչ կսկսենք Քարոզարշավի մասին խոսելը, մի այսպիսի հարց. Մինչ այս բոլորը խոսում էին այն մասին, որ ընտրության օրը ապրիլին նշանակել, ապրիլի 2-ին նշանակել է մի տեսակ, այնքան էլ չի համատեղվում մեր նահատակ զինվորների հիշատակի հետ, ու կար նախնական պայմանավորվածություն, որ երբ որ պարզ կլինեն բոլոր ընտրաշավի մասնակից ուժերը, ձեր կբերվի համաձայնություն գուցե օրը տեղափոխելու վերաբերյալ։ Ձեր կարծիքով ինչու ձեռք չբերվեց այդպիսի համաձայնություն։ Նախ ասեմ, որ ապրիլի 2-ին, այսինքն զոհերի օր, պատերազմական գործողությունների օր, դա հարցի բարոյական կողմն էր, դա շատ սկսեցին այդ մասին խոսել, որպեսզի մոռացվի շատ ավելի կարևոր մի բան, դա սահմանադրության կոպիտ խախտումն էր ապրիլի 2-ին նշանակելը, այդ մասին որևէ մեկը չի քննարկում։ Երբ որ մենք հարց բարձրացրեցինք, որ խախտվել է, կոպտորեն խախտվել է եւ չի կարելի նշանակել, չստացանք որևէ իմաստալից պատասխան, ընդհանրապես պատասխանները կարելի էր մեկնաբանել որպես սահմանադրության մեկնաբանություն, որի իրավունքը ոչ ոք չունի։ Բայց հակի փորձին էլ դիմելու սահմանադրական դատարանը այո, չմիացան, քչերը միացան, պատգամավորները չմիացան, ցավոք սրտի եւ բոլորը հանդուրժեցին նոր սահմանադրությամբ առաջի ընտրությունները կոպիտ խախտումով անելու իրողությունը։ Սա շատ ցավալի փաստ էր։ Եվ իսկ խոսակցությունների մասին, որ այդ քննարկենք, չգիտեմ ինչ, ով նախաձեռնեց, որևէ մեկը չի էլ նախաձեռնել, առաջարկվեց, բայց որևէ բան չեղավ, անընդհատ ասում էին, այ եթե համաձայնվեն, ով պետք է քննարկեր, ով պետք է հարցներ, որևէ այդպիսի բան չեղավ։ Իսկ սկզբանե որոշված էր ապրիլի 2-ին, եւ չնայած խախտումին, արեցին նաեւ ապրիլի 2-ին։ Պարոն Սաֆարյան, հիմա անդրադառնանք Քարոզարշավի վերաբերյալ։ Ահա այսպիսի գնահատականներ կան, որ առնվազն գոնե այս փուլում ավելի շատ չենք տեսնում ընդդիմություն, իշխանություն, պայքար, ավելի շատ տեսնում ենք կարծես ընդդիմադիր ուժերի միջև պայքար։ Ձեր գնահատականը վիրոք այդ իրավիճակն է։ Գիտեք, մենք մի փոքր տարբերվում ենք մյուս կուսակցություններից այն իմաստով, որ մենք գաղափարական կուսակցություն ենք, տրադիցիոն կուսակցություն ենք, ունենք անցյալ, 70 տարիների մեր անցյալն է իր ձեռքբերումներով, եւ մեր ծրագրի մեջ շատ ենք մենք ներառել անցյալի մեր ձեռքբերումները եւ այդ լավագույն դրական հիմնադրույթները, որոնք առկա են եղել հանրության մեջ, դա կրթության, առողջապահության, բնակարան ստանալու, աշխատանքով ապահովված լինելու եւ այլն։ Այս ամենը մենք ներառել ենք մեր ծրագրային դրույթների նախաբանում եւ ներկայացրել ենք այն ճանապարհը, որով հնարավոր է Հայաստանի տնտեսությունը զարգացնել այն աստիճանի, որ այդ հիմնադրույթները նորից վերադարձվեն հասարակություն։ Ձեր մասով, հա, էլի թե ինչու է ընդդիմադիր տարբեր ուժերի միջև պայքարը, հատկապես ձեր դաշինքը, այսպես ասած, ինչպես դուք եք ասում, հենց դաշինքի ներկայացուցիչները շատ թիրախավորված է, շատ են, Սերյան Օհանյանը այս կապակցությամբ ասաց, որ դուք անվերահսկելի եք, իշխանության կողմից դրա համար ավելի շատ են ձեզ հարվածում, բայց ձեր կարծիքով, ձայների առումով, ինչ հնարավորություն ունի ձեր դաշինքը եւ ինչու է այդ պայքարը հենց ձեր դեմ, ինչու են սիրում լրագրողները Սերյան Օհանյանին երկար քննարկել։ Հետո սկսեցինք, ստեղծեցինք բավականին սոլիդ դաշինք, որը իսկապես բավականին լուրջ հայտ է ներկայացնում։ Անկախ տարբեր տիպի մեկ կենտրոնում կամ մեկ կաբինետում գրված սոցիոլոգական հարցումների, մեր դաշինքը բավականին լուրջ հայտ է ներկայացնում եւ մի կենտրոնից ուղղորդված բոլորը հարցակվեցին մեր դաշինքի վրա։ Մենք դա համարում ենք նորմալ, որովհետեւ նշանակում է դիմացը կա ուժ, դիմացը կա ծրագիր, դիմացը կա լուրջ փոփոխությունների ձգտող իրավիճակ ստեղծելու եւ հասարակության
լուրջ ծրագիր առաջարկող ուժ, այդ իմաստով բոլորը հարցակում են մեր դեմ, բայց ուզում եմ պարզապես ասել մի բան, նույնիսկ հակասություն չկա այն հայտարարությունների մեջ, ինչ-որ հիմա են ասում իրենք և իրենց անցյալի մեջ, այդ ամեն ինչը պարզապես հորինված պատմություններ են, որտեղ մեր երկրում գոյություն ունի մի սկզբունք, երբ որ մարդը ինչ-որ ժամանակ աշխատում է, պաշտոնյա է, բարձր պաշտոն է զբաղեցնում, նրա դեմ որևէ մեկը ոչինչ չի ասում, երբ որ այդ անձը սկսում է, չխոսքը գնում է իշխանության մասին, երբ որ անձը սկսում է անհամաձայնություն հայտնել աշխատանքից դուրս գալուց հետո, անհամաձայնություն հայտնել իշխանությունների վարած քաղաքականությանը, իրեն սկսում են բոլոր մեղքերը աշխարհում ստեղծված, սկսում են վերագրել այդ անձին, հարց է առաջանում, ինչու այն ժամանակ չէիք ասում, հիմա եք ասում, և ինչու փոխանակ հետևություն անել այն խնդիրներից, ինչ մարդիկ բարձրացնում են, դրանք փորձում եք սարքել զենք, սարքել ինչ-որ մարդկանց վարկապեգելու նյութ և հրապարակել։ Անցնենք նախընտրական ծրագրերին, նախ մեջբերեմ մի փորձագիտական գնահատական, իհարկե ինձ հայտնի չէ, թե մասնավորապես Հայաստանի գործատուների Հանրապետական միության նախագահ Գագիկ Մակարյանը արդյոք բոլոր նախընտրական ծրագրերին է հասցրել ծանոթանալ, անդրադառնալ, բայց ինքը արդեն հնչեցրել է իր պատասխանը այն հարցի, թե որ կուսակցության տնտեսական բլոկն է ավելի բարձր գնահատում, ես մեջբերեմ նրա տեսակետը, նա ասել էր, որ 3-ից 4 կուսակցության բլոկն է ավելի իրական տեսնում հանրապետականինը, քանի որ վստահ է, որ լինելով իշխող կուսակցություն լավ ծրագիր կներկայացնի, Բարգավաճ Հայաստանինը, ինչպես նա ասել էր, որոնք հստակ կետերով ներկայացրել են եւ հայկական վերածնունդը եւս վատը չէ եւ նաեւ դաշնակցությունը, ինչպես տեսնում եք ձեր երկու կուսակցությունների ներկայացուցիչների ծրագիրը, նաեւ նշել էր Ազատ դեմոկրատների ծրագիրն էլ լավը, քանի որ Հրանտ Բագրատյանն են, դուք այսօր միայն ներկայացրեցիք կոմունիստական կուսակցությունը, հավանաբար մեր ծրագրին նա ծանոթ չի, դրա համար այդպիսի գնահատական է հնչեցրել։ Մենք Գագիկ Մակարյանի հետ հաճախակի բանավիճել ենք հեռուստաեթերում եւ նաեւ թերթերում, եւ նա պետք է որ շատ լավ ծանոթ լիներ մեր մտեցումներին եւ կարող էր կանխավ իր կարծիքը հայտնել, թե մենք ինչ ենք գրելու, որովհետեւ մենք մեր հետագիծը չենք փոխում, այն ինչի մասին մենք խոսել ենք 20 տարի առաջ, որ Հայաստանը պետք է լինի արդյունաբերական և զարգացած տնտեսություն ունեցող երկիր, դրա մասին նա պետք է որ իմանար, թե ինչու այդ մասին նա չի հիշատակել, թողնենք իրեն խղճին։ Եկեք հիմա ես ասեմ նախ, որ մի քիչ զարմանալի է, որ հանրապետականի ծրագիրը դուր է գալիս, որտեղ հանրապետականի ծրագիրը նախորդներից շատ չի տարբերվում եւ այսօրվա իրավիճակն է իրականում, երկրում ստեղծված իրավիճակն է այդ ծրագիրը, եթե դա կարելի է հավանել, դա այդ ծանոթացել եք հանրապետականի նախորդ, ես հանրապետականի ծրագրին նայում եմ այսօրվա իրավիճակից, իրենց գործունեությունից, այսօրվա երկրում ստեղծված իրավիճակը դա այդ ծրագրերի արդյունք է, ինչու պետք է ես անգամ ինչ-որ տարբերվի դա դրանից, իմ համար անհասկանալի է, մենք ծրագիր այսօր ենք մամուլում հրապարակել, մենք դրույթների մասին խոսել ենք, բայց ամբողջական ծրագիրը այսօր է հրապարակվել, որևէ մեկը նախորդ օրերին հազիվ թե կարդացած լիներ։ Ես ծանոթացել եմ ձեր ծրագրին եւ հիմա մի քիչ անց ավելի մանրամասն կխոսեմ դրա մասին, բայց մինչ այդ ավելի այդ հիմնադրույթներով, ինչպես ձեր ծրագրի մասին հա խոսենք, մոտավորապես հետևյալներ, աշխատանք յուրաքանչյուրի համար, արժանավայել աշխատավարձ, անվճար եւ որակյալ կրթություն, անվճար ու մատչելի առողջապահություն, բարեկեցիկ կյանք, ապահովված ծերություն տարեց մարդկանց համար, անհոգ ու երջանիկ մանկություն երեխաների համար, երիտասարդ ընտանիքների ապահովում բնակարաններով, արդյունավետ տնտեսություն, հասարակական բարիքների արդարացի բաշխում, պետության գերակայության ռազմական նշանակության ոլորտներում եւ ամենակարևորը քաղաքական, տնտեսական եւ մշակութային խորացում, ինչպես դուք եք ձևակերպել, մեր դարավոր դաշնակցի Ռուսաստանի հետ։ Ահա այս անվճարների, այս շքերթը ձեր կարծիքով այս պայմաններում, ներկա պայմաններում որքանով է իրատեսական համարում, ձեզ էլ պիտի հետո խնդրեմ անդրադառնալ այս հարցին։ Դրա համար մենք ասում ենք, որ մեր ծրագիրը այն իմաստով է տարբերվում մյուս բոլոր ծրագրերից, գուցե եւ որովհետև մենք այն ամենը, ինչ որ դուք թվարկեցիք, դրանք եղել են ոչ վաղ անցյալում, եւ մենք ուզում ենք այդ լավագույն ձեռքբերումները բերել այսօրվա իրականության մեջ, դրա համար պետք է սկսել մեր տնտեսության զարգացումից։
Մեր տնտեսության զարգացման համար մենք առաջնահերթ ենք համարում արդյունաբերության զարգացումը, որպես տնտեսության իրական հատվածի, և այն վիճակը, որում այսօր հայտնվել է մեր արդյունաբերությունը, իսկ դա նշանակում է, որ ներկայիս հնայի 17%-ն է մոտավորապես մեր արդյունաբերության մասնաբաժինը, բնական է, որ նման արտոնություններ, նման երաշխիքներ հասարակությունը չի կարող ապահովել։ Դրա համար մենք խնդիր ենք դնում, որ արդյունաբերությունը պետք է բարձրանա, նրա մասնաբաժինը համախառը ներքին արդյունքում տարեկան պետք է առնվազն 7-8%-ով բարձրանա, որպիսի մենք կարողանանք այս ծրագրերը իրականություն դարձնել։ Դրա համար պետք է մենք վարենք մոբիլիզացիոն քաղաքականություն, գույքագրենք մեր ամբողջ տնտեսության մեջ ունեցած մեր հիմնական ֆոնդերի պահպանվածությունը, ներքին կապերի առկայությունը, որքան են դրանք մնացել ինտեգրացիոն կապերի, և ինչու՞ չէ նաև գնալ միջազգային տնտեսական կապերի նորերի ստեղծման, հների վերականգնման։ Այս ճանապարհով մեզ կհաջողվի արդյունաբերությունը բարձրացնել, այն այսօր 29 միլիարդ դոլարի սահմաններում է։ Խորհրդային ժամանակ արդյունաբերություն ազգային եկամտի մեջ 88 թվականի տվյալներով 13.5 միլիարդ ռուբլի էր, որը համարժեք է այսօրվա 28-30 միլիարդ դոլարին, իսկ արդյունաբերության մասնաբաժինը 9.2 միլիարդ ռուբլի էր, որը նույնպես համարժեք է այսօրվա, ասենք, 15-16 միլիարդ դոլարին։ Ձեր գնահատականը։ Ես ցավոք չէի չեմ կարդացել, ճիշտ ասած, ես կարծում եմ, որ իրենք երևի թե մեխանիզմները ինչպես պետք է արվի, դա կհրապարակեմ, որտեվ իհարկե շատ լավ բան է հզոր արդյունաբերություն ունենալը, խոսքը ինչի մասին է, որ արդյունաբերության և ինչ մեխանիզմներով, սա շատ կարևոր է, լավ բանը այլ բան է, հնարավոր բանը ինչ մեխանիզմներով, դա մի քիչ այլ է, դժվարանում եմ ես ասել, որովհետև խորհրդային միությունը չկա արդեն, որտեվ այն ժամանակ, երբ որ մենք ունեինք հզոր արդյունաբերությունը և շատ, ասենք, ինչի մասին ասում է պարոն Սափարյանը, այն ժամանակ այլ իրավիճակ էր երկրում, դա մի մեծ երկրի մաս էր կազմում Հայաստանը, այդ երկիրը կարծում եմ այլևս չի լինի այդպիսին, Հայաստանի պարագայում ցանկացած ինչ-որ տնտեսական կամ տնտեսության մեջ ցանկացած առաջարկ, ես կարծում եմ մեխանիզմերով պետք է ուղեկցվի, ես վստահ եմ իրենք կառաջարկեն այդ մեխանիզմերը, նոր հնարավոր կլինի գնահատել դա։ Պարոն Սափարյան, գիտեք, ձեր ծրագիրը առաջին հայացքից ինչով է տարբերվում մնացած բոլորն էլ մոտավորապես նույն սխեմայով են մաներ, հարկերը իջեցնել, աշխատավարձերը և նպաստները բարձրացնել, բայց ձեր ծրագրում մի կետ կա, որ կարծես թե չեմ հանդիպել որևէ այլ ընտրությունների մասնակից ուժի ծրագրում, դա պայքարն է նույնասեռականների դեմ, այդպես եք դուք ձևակերպել։ Այո, միասեռականների դեմ պայքարը և արևմուտքից Հայաստան ներթափանցվող այն արատավոր երևույթների դեմ, որը հարիր չէ մեր ժողովրդի բնագծին, նրա կերպարին, նրա նիստուկացին, դրա համար մենք այդպիսի երևույթների դեմ փորձելու ենք պայքարել և հանրային գիտակցության մեջ ձևավորել այնպիսի կարծիք, որ այդ արատավոր երևույթները դրանք կարող են խարխլել մեր ազգի միասնությունը, և դրանք հարիր չեն մեր բնույթին, մեր ժողովրդի մենտալիտետին, և դա պետք չէ, որ զարգացում ստանա, և դրան հարողները ունենան որոշակի այսպես դիրքեր։ Բացի այդ, մենք նաև մեկ մոդել ենք առաջարկել, որ ինչպես իշխանությունները պետք է հանդուրժողական գտնվեն քաղաքացիական հասարակության մեջ դրսևորումներին, այնպես էլ ընդդիմությունը պետք է չփորձի, ասենք, իր ունեցած այդ զինանոցը և մոտեցումները ստիպողաբար պարտադրի հասարակությանը, դրա համար պետք է այստեղ քաղաքացիական հասարակությունը ինֆորմացված լինի, տեղեկացված լինի այն պրոցեսներին, որը մեզ պարտադրվում է, երբեմն կամ առաջարկվում է, դրանց մասին հանրությունը պետք է զգոն լինի, զգուշ լինի և ինքը իր ընտրությունը կատարի ելակետ ընդունելով իր ազգային տրադիցիաները։ Պարոն Արքայան, դու գլխով էիք անում, այսինքն համաձայն էիք այդ պայքարին։ Չէ, ես դրա մասին չի եղել գնում։ Ես չեմ կարծում, որ այսօր մեր տնտեսության զարգացման կամ այլ խնդիրների համար նույնասեռականության խնդիրն է խանգարողը։ Մենք ունենք շատ ավելի լուրջ խնդիրներ և արժե զբաղվել դրանով։ Մենք դա ասել ենք որպես մեր ներքին քաղաքականության մեջ մեր մոտեցումները, դա տնտեսության հետ կապ չունի։ Ներքին քաղաքականության ոլորտում է դա։
Լավ, անդրադառնանք Օհանյան Ռաֆիոս Կանյան Դաշինքի նախընտրական ծրագրի 365 օր անվանումը, քանի որ դրան ավելի ծանոթ է, մի քիչ ավելի մանրամասն խոսենք, հենց պարոն Մարկարյանն էր ներկայացրել էր որոշակի առանցքային կետերը, մասնավորապես առաջարկել էին բարձրացնել բանակի պայմանագրային զինծառայողների աշխատավարձը, հասցնելով այն 240,000 դրամի, էլի աշխատավարձերի բարձրացում կա, նշել էին, որ այս փոփոխությունները բյուջեի վրա կնստեն 50 միլիարդ դրամ և փորձելու են 18 տարեկան նորակոչիկներին հետ պահել առաջին գծում ծառայել։ Կարծում եք արդյոք, որ փաստացի պատերազմական այս վիճակում, այսինքն նորակոչիկներին զերծ պահելը, դա էլի իրատեսական քայլ է։ Նախ գրված է աստիճանաբար հետ պահել, բնականաբար դա միանգամից հնարավոր չի։ Մենք կարծում ենք, որ եթե մենք կարողանանք բանակի գրավչությունը բարձրացնել, որտեղ ծրագրում իրականում ոչ միայն աշխատավարձերի բարձրացումն է, այլ նաև մի շարք այլ խնդիրներ մենք ունենք ազատամարտիկներին դրամական հատուցում տալու բնակարանների համար, պահեստազորին բնակարանային խնդիրներ ապահովելու, այսինքն զինծառայողների կարգավիճակը ամբողջությամբ հաշմանդամներ են լինում, զոհվածների ընտանիքներ են լինում, դրանց տեր կանգնելու, իրական տեր կանգնելու պետության կողմից խնդիրները լուծելու ծրագիր ենք մենք առաջարկում, որը պետք է բարձրացնի բանակի դերը հասարակության առաջ, հասարակական կյանքում, զինծառայողի կարգավիճակի բարձրացում պետք է լինի և աստիճանաբար պետք է պայմանագրային զինծառայողներ ավելի շատ ներգրավեն բանակում։ Դա արդեն հնարավորություն կդա անմիջապես առաջի գծում ոչ թե 18 տարեկան զորակոչիկ ունենալ, այլ ունենալ պրոֆեսիոնալ զինվորական առաջի գծում և աստիճանաբար այս խնդիրները լուծելով և բանակի դերը, բանակ ավելի գրավիչ դարձնելով, միանշանակ հնարավորություն կունենանք ներգրավելու ավելի շատ պայմանագրային զինծառայողներ և պրոֆեսիոնալ զինվորականը կգանգնի սահմանին, նորակոչիկը կսովորի բանակի կամ զինվորական մասնագիտությունները։ Մենք այս խնդիրն ենք դնում։ Պարոն Սաֆարյան, ես ձեզ շատ հաճախ նկատում եմ, որ դու կառավարության նիստերին եք անգամ մասնակցում և, այսպես ասած, մեր տնտեսության և բանակի խնդիրներին պետք է որ առաջին ձեռքից տեղյակ լինեք։ Ձեր կարծիքով, ահա այսպիսի առաջարկը իրատեսական է, թե ոչ։ Եթե խոսքը գնում է 50 միլիարդ դրամի մասին, կարծում եմ, որ այդ գումարը կարելի է հայթայթել։ Այստեղ խնդիրը այլ հարթության մեջ պետք է տեսնել, որովհետև պարտադիր զինվորական ծառայությունը մեր համար մնում է որպես առաջնային խնդիր, պարտադիր զինվորական ծառայության մասին եմ խոսում։ Ինչ վերաբերում է սահմանի վրա 18 տարեկան երեխաներին անփորձ միանգամից չբերել և չկանգնեցնել, բնականաբար ամեն մի առողջ դատող մարդ այդպիսի ցանկություն պետք է որ պաշտպանի, որովհետև մարդը դեռ լավ չտիրապետելով ռազմական տեխնիկային, ավտոմատին կամ այլ տեխնիկայի միանգամից տանել սահման չի կարելի, այդպես չի էլ արվում, նրանք անցնում են նախնական պատրաստության որոշակի շրջան, փորձաշրջան, նոր են դրանք վերվում առաջիկից, բայց ես այլ մոտեցում ունեմ այս խնդրի վերաբերյալ, դա այն է, որ ընդհանրապես պետք է ամեն ինչ անել այդ պատերազմը կամ մեր այս նախապատերազմական կամ անընդհատ պատերազմական այս վիճակը մենք թուլացնելու համար քայլեր պիտի կատարենք և հասնենք կայուն խաղաղության ձեռք բերման, որովհետև այս վիճակով ապրել և այս վիճակով շարունակ սպասել, թե այսօր էլ կրակեցին, այսօր էլ ինչ-որ մեկը մահացավ, դա մեր երեխաներն են, դա կապ չունի, թե ինչ-որ մի գյուղի, ինչ-որ մեկի երեխան է, դա մեր բոլորի երեխաներն են, դրա համար բանակը շատ նուրբ թեմա է, որի մասին դատողություններ անելը պետք է այնպիսի խոսքեր, այնպիսի գաղափարներ առաջարկվեն, որ և իրատեսական լինի, և միևնույն ժամանակ չխարխլի մեր բանակի ամրությունը և մեր հասարակ... Ես դրա մեջ որոշակի, ես դրա մեջ որոշակի, եսպես... Ինձ դա էլ գրված է իդե։ Ես ուզում եմ այն, ինչ որ ես ասեցի, արդեն ասացի, իմ խնդիրը նա է, և մեր խնդիրը նա է, որ մենք կարողանանք մեր միջազգային կապերը, ես նկատ ունեմ այն երկրների, որոնք կոմունիստական իշխանություն ունեն, դա Չինաստանն է, դա Լատինական Ամերիկայի երկրներն են, դա Հնդկաչինի և այլն, նրանց միջոցով նաև մեծացնել մեր պետության այսպես մասին ունեցած պատկերացումները և պաշտպան կանգնեն այն գաղափարին, որը կոմունիստների մոտ է շատ ընդունված, ազգերի ինքնորոշման սկզբունքի գերակայությունը, և մենք հասնենք նրան, որ Ղարաբաղի խնդրի վիճակը, կարգավիճակը կարգավորվի հենց այս նորմի սահմաններում և այդ պատերազմը ավարտվի
և կայուն խաղաղություն հաստատվի։ Շատ լավ, անցնենք… Որտև նշանակություն չունի, պայմանագրային զինծառայողն է զոհվում սահմանի վրա, թե 18 տարեկան երեխան է զոհվում։ Խոսք պրոֆեսիոնալիզմի մասին, մենք գտնում ենք, որ բանակ աստիճանաբար պետք է անցնի պրոֆեսիոնալիզմի, մենք գտնում ենք, որ աստիճանաբար պետք է ավելանան պայմանագրային զինծառայողների քանակը, և այս պահին այն ծրագիրը, որ մենք առաջարկում ենք, դա արժի ընդամենը 50 միլիարդ դրամ, դա այն գումարը չի, դա նույնիսկ այսօրվա բյուջեում, բյուջեի լուրջ վերահսկողության և արդյունավետ ծախսման պարագայում այսօրվա, էլ չեմ ասում ստվերի կրճատումները, էլ չեմ ասում, եթե տնտեսական ազատություն տանք երկրում, բյուջեն միանգամից թրիչք է կատարելու, այդ պարագայում է 50 միլիարդ դրամը նույնիսկ խնդիր չի այսօր լուծելու, 50 միլիարդ դրամով մենք կարողանալու ենք աստիճանաբար իսկապես ունենալ ավելի շատ պրոֆեսիոնալներ և 18 տարեկաններին աստիճանաբար հետ պահել առաջի գծի, ոչ թե պարտադիր զինծառայությունը, մենք այն վիճակում ենք, որ պետք է մնա, և խոսքը չի գնում խաղաղություն ունենանք, չգիտեմ, վերջնականապես լուծվի այդ խնդիրը, բնականաբար, բայց քանի դեռ այդ խնդիրը լուծված չի, մեզ պետք է բանակ, հեղինակավոր, ուժեղ, հզոր և հասարակության համար հոգացության աստիճանը մեծացված հասարակության կողմից։ Ուզում եմ համադրել ձեր նախընտրական ծրագրից մի քանի դրույթներ։ Մի կողմից օրինակ առաջարկել են արմատական լուծումներ, հա, փոքր բիզնեսի համար, փոքր, մինչև 60 միլիոն դրամ շրջանառություն ունեցող բիզնեսի համար 5 տարով սահմանում են հարկային արձակուրդ։ Մյուս կողմից բավական շատ են ծրագրում, ահա այս տեսակ բանը, մայրական կապիտալի գաղափարն են առաջարկել, որ մայրերին իրական աջակցության ծրագիր է, ուրեմն առաջին ծնվող երեխայի պարագայում մոտավորապես 100 000 դրամ սահմանել, երկրորդի համար 500 000 դրամ, երրորդին է 1 միլիոն դրամ, չորրորդի դեպքում 2 միլիոն դրամ, չորրորդից հետո մի խոսքով մայրական կապիտալ, չորրորդի դեպքում կապիտալ արդեն 3 միլիոն, որը կարող է իր հայեցողությամբ ձևավորել, այսինքն տեսեք ծախսեր, էլի նաև առաջարկում են բուժաշխատողների և ուսուցիչների աշխատավարձը, քանի որ ցածր է ինդեքսավորել պաշտոնական արժեզերկման չափով։ Մշտապես, այսինքն էլի կարող էի շարունակել, մի կողմից փաստորեն հարկային արձակուրդ, մյուս դեպքում ծախսեր բյուջեի վրա, իրատեսական եմ։ Իհարկե իրատեսական չի, այդ ամենին հասնելու համար նախ պետք է ունենալ տնտեսություն, զարգացող տնտեսություն, իր դինամիզմի մեջ տնտեսություն։ Եթե մենք նայում ենք մեր այսօրվա համախառը ներքին արդյունքի ակտիվության ցուցանիշը 0.5% է կազմել 2016 թվականի տվյալներով, այսինքն մենք տնտեսական աճ չենք ունեցել ըստեյության, որովհետև վարվել այն լիբերալ քաղաքականությունը տնտեսության մեջ, որը չի բերել մեր տնտեսության իրական հատվածի արդյունաբերության զարգացման։ Ավելին ասեմ, մենք նույնիսկ չունենք արդյունաբերության և արտաքին առևտրի նախարարություն, մի բան, որ ունի և Ռուսաստանը, և մյուս երկրները, Ճապոնիան և մնացած աշխարի բոլոր երկրները, Ամերիկան և Անգլիան, դապու ասենք թե, բայց ինչու մենք չունենք, ուրեմն մենք չենք ցանկանում, որ մեր տնտեսությունը կարգավորիչ մարմին լինի, ըստ որը մեր պատկերացմամբ արդյունաբերության նախարարությունը պետք է լինի ինչպես ֆունկցիոնալ, այնպես էլ ճյուղային ուղղվածություն, և պիտի կարգավորի ճյուղի գործառույթները։ Դրա համար մենք ասում ենք, բերեք, եթե մենք ունենք այսօր հավաքագրվող բյուջեի իր մուտքային մասով 1 տրիլիոն 210 միլիարդ դրամի չափով, այդ կարգի բյուջեյով իր ծախսային մասով 1 տրիլիոն 360 միլիարդ դրամ, նման խնդիրներ լուծել մենք չենք կարող, բնականաբար։ Դրա համար մենք պետք է կտրուկ բարձրացնել անվճար կրթությունը և անվճար բուժողությունը։ Մենք ասում ենք բարձրացնել մեր տնտեսությունը, գույքագրել արդյունաբերությունը, ինչ է մնացել, ինչ է կորսվել, վերականգնել ներքին կոոպերացիոն կապերը, վարել մոբիլիզացիոն քաղաքականություն, ԵԱՏՄ-ի երկրներ և մասնավորապես ու հատկապես Ռուսաստանի հետ գնալ միասնական ինդուստրիալիզացիայի քաղաքականության, իդեպ ԵԱՏՄ-ում ասեմ, այսօր խոսում են միասնական արդյունաբերական քաղաքականություն իրականացնելու մասին, մենք այս ամենի վրա ենք կառուցում մեր արդյունաբերության զարգացումը։ Շատ լավ, ճիշտ ասած չգիտեմ ինչ է նշանակում այդ վերջի բաները, մոբիլիզացիան բանը ինչ է նշանակում, բայց ասեմ հետևյալը, օրինակ փոքր վերջի տարիներին բազմաթիվ անգամ նույնիսկ վիճ տվյալներով կա, տասնյակ հազարավոր փոքր ձեռնարկություններ փակվում են, այսինքն փոքր բիզնեսը այն հարկերի կամ չգիտեմ այլ վճարների պատճառով փակվում է։ Գիտեք, որ իրանք առաջարկում են արգելել նոր սուպերմարկետների կառուցումը և եղածների համար սահմանել աշխատանքային ժամ մինչև երեկոյան ժամը 21-ը, որ փոքր խանութները հնարավոր։ Հիմա տեսեք, երբ որ փոքր բիզնեսը փակվում է, այդ բիզնեսը ինքը հարստացման աղբյուր չի, փոքր ձեռնարկությունը հարստացվում, դա մի ընտանիք է պահում կամ ընդամենը մի քանի ընտանիք, երբ որ նա փակվում է, դրանք մնում են
լավագույն դեպքում պետության հոգսին, պետության խնդիրն է դառնում, պետության պրոբլեմն է մնում։ Պետությունը ոչ թե աջակցում է, այլ խեղդելով դրանց փակում է, հետո այդ դրան պահելու խնդիրը կա։ Մենք առաջարկում ենք ընդամենը հետևյալը, ասում ենք եկեք տանք 5 տարով արձակուրդ հարկային, մինչև 60 միլիոն դրամ շրջանառություն ունեցող փոքր ձեռնարկություններին, դրանք իրենք իրենց թող պահեն։ Ինչ կարժանա դա բյուջեի վրա։ Ուրեմն այդ ամբողջը այսօր որ հաշվում ենք, ինչքան որ հիմա կա, դրանք լցնում են բյուջեի ընդամենը 1.5%-ը։ 1.5%-ն է լցնում։ Սրանք թվեր կային, դրա համար եմ ասում, պետք է նայել 15 միլիարդ դրամ, դրագին։ Խոսքը գնում, եթե պետք է նայել ինչ թվեր են, հետո ասել իրատեսական կամ իրատեսական չի։ Ընդհանրապես 1.5 միլիոնը։ Համադրության համար ասեմ, ես վերջերս մի անգամ առիթ ունեցա ասելու, համադրություն անեմ, օրինակ կարմիր գծերից եւ արագաչափերից մասնավորի գրպանը դրանից ավելի մեծ գումար է գնում։ Այսինքն, երբ որ երկրը ոչ թե մասնավորի, այլ Այդ հիմա, դա հիմա դերևս կարմիր գծերի հարցը չի, դա արագաչափերինն է։ Երբ որ երկրում ստեղծվում է ինչ-որ տեղ երևում է, որ կարելի այնտեղ ինչ-որ ձևով փող ստանալ ոչինչից, ես դրանք միշտ անվանել եմ անաշխատ եկամուտներ, դրանք մասնավորեցվում և գնում է գումարը դեպի մասնավորի գրպանը։ Եթե օրինակ այդ նույն կարմիր գծերը, չգիտեմ ինչը, մեկ այլ գնա ցուցակով, գնար բյուջե, կարող այսքան աղմուկ չբարձրանար դրանց շուրջը։ Ես կարծում եմ, որ դրանք պետք է ընդհանրապես վերացնել, և եթե չենք էլ վերացնում, ուրեմն պետք է ուղենք դա բյուջե։ Ինչու կարելի է այդ նույն թիվը վերացնել արագաչափերը և կարմիր գծերը։ Չէ, արագաչափերը պետք է կարգավոր, կարմիր գծերը, արագաչափերը պետք է կարգավորել այնպես, որ մարդուն մի փոքր խախտումի համար իր ամբողջ օրվա աշխատած եկամուտը չտուգանել, դուժդուգանքներով չտանել ձեռքից, մարդը աշխատում է, մի փոքրիկ աննշան խախտման պատճառով ամբողջ աշխատանքը տանում են, դա տուգանքների ձևով 1000 դրամն է համարում, որ ամբողջ աշխատանքն է, օրինակ 1000-ը չի միայն, արագաչափերով ավելի շատ, ավելի մեծ արագաչափերով, փոքրիկ խախտումով արագաչափերով ավելի մեծ է, իսկ 5000 դրամը ես կարծում եմ, որ տաքսիստի օրվա աշխատանքն է, օրինակ տաքսիստների համար դա շատ մեծ նշանակություն ունի։ Ինչի է նման, եթե մարդը 1 րոպե ուշացնում է կարմիր գծերի համար 100 դրամը մուծել, իրեն տուգանում ենք 5000 դրամ։ Սա աբսուրդի աբսուրդ է, հասկանում եք, բայց երբ որ ասում ենք եկեք այդ 1.5%-ը չվերցնենք, մի կողմից այդ 1.5%-ից ավելի գումար գնում է մասնավորի գրպանը, դարան որ ոչ ոք արտարոտ չի համարում։ Մենք որ ասում ենք եկեք ընդհանրապես չնչին գումար է, դա 5 տարով արձակուրդ տանք մարդկանց, թող գնան իրենք իրենց պահեն, պետությունը եթե իրեն չի օգնում, գոնե չխանգարի, թող ինքը իրեն պահի, մինչև հետագայում տեսնենք ինքը զարգանա, հետագայում սկսի աշխատել։ Ես ներող ունիվերսալ այդ սուպերմարկետների հետ կապված սա սրաշարունակությունն է։ Գիտեք, մարդը վերցնում է վարկ, ստեղծում է մի փոքրիկ ձեռնարկություն, փոքրիկ խանութ, աշխատում է, դրանից մի քիչ հեռու հեկտարանոց բան են ստեղծում, սուպերմարկետ։ Սուպերմարկետը մի քանի կիլոմետր շարավղով բոլոր փոքր օբյեկտներին չորացնում է բարի բունի մաստով, սրանք վերանում են արդեն, այս մարդը ընկնում է բանկերից, վարկեր ունի, փակվել է, ինքը չի կարող։ Իսկ ձեզ ինչ է ցույց տալիս, գնում են այդ փոքր խանութները բանանելու, այլ փորձում են հակառակ ավելի քաղաքակիր սպասարկում, ասենք չեն անում, միջազգային փորձը հետևյալն է, շատ լավ ուսումնասիրել ենք, միջազգային փորձը հետևյալն է, նախ սուպերմարկետները կանոնակարգված են, որպես կանոն քաղաքից դուրս, բայց կամ եթե քաղաքից հիպերմարկետները ասենք վերջի տարիների արդյունք են, երբ որ սկսեցին սուպերմարկետները աշխարում, դրանք մեծ մասամբ քաղաքից դուրս էին գնում, եւ եթե քաղաքներում էլ լինում էին, կանոնակարգված ոչ թե սնկի նման բուսնում էին, եւ ամեն մի այսպես թաղամասում մի սուպերմարկետ, որը բոլորին չորացնում էր, հիմա այդ մարդը վարկ է վերցրել, տարիներով աշխատել, մի փոքրիկ խանութ է կայացել, ինքը չորանում է, մենք ընդհանրապես աշխատում ենք, լավ, սուպերմարկետները փաստ են այսօր կան, թող աշխատեն մինչեւ ժամը 21:00-ն, դրանից հետո աշխատեն փոքրիկ խանութները, որ կարողանա գոնե ամեն մի փոքր խանութի շուրջ մի ընտանիք ապրի, ընդհանրապես սա է մեր առաջարկը։ Ես գտնում եմ, որ սուպերմարկետները իհարկե կարելի էր դրանք ժամանակին թույլ չտալ, որ քաղաքի կենտրոնական մասերում լինեին, այլ քաղաքից դուրս լինեին, որ ինչպես դա Մոսկվայում ենք մենք տեսնում եւ մեծ քաղաքներում, բայց եթե դրանք արդեն այսօր կայացել են եւ կան եւ մարդիկ սովորել են արդեն քաղաքակիրթ առևտրին, ապա հազիվ թե դու այդ մարդկանց մի փոքրիկ կրպակ մտցնես եւ այնտեղ առդեմ։ Հիմա ես ասեմ, ինչ անի այդ փոքր խանութը, ինչով ապրեն։ Հիմա ես ասեմ ինչ անեն։ Դուք ասեցիք, որ դա 1-1.5%-ն է կազմում, իրոք դա այդքան փոքր գումար է կազմում մեր բյուջեի մեջ, ուրեմն նրանց պետք է ազատել որոշակի հարկատեսակներից, որպիսի նրանք, ասենք, այդտեղ աշխատելով կարողանան իրենց մոտ ապրանքի գները ավելի ցածր պահեն, եւ մարդը արդեն
քայլային, ասենք, այդ դիստանցիան անցնելուց նա չգնա, ասենք, մի քիչ ավելի հեռու հասնի սուպերմարկետ, եթե նրան պետք է ինչ-որ հաց առնի կամ ինչ-որ մի փոքրիկ, ասենք, տան հոգսը հոգալու համար փոքրիկ գնումներ անի, այդ դեպքում նա կանի այդ փոքրիկ խանութներից։ Դրա համար ես էլ եմ ենք արտիկին, որ իրոք պետք է փոքր միջին բիզնեսին զարգացնելու համար հնարավորություն, մենք դրա մասին վաղուց ենք խոսել, այնպես որ ես դա արդեն 5-6 տարի եմ ասում, եւ այն որ մինչև 115 միլիարդ դրամ դարձավ, ասենք, թե որից ավելացած արժեքի հարկ չպետք է գանձեին փոքր միջին բիզնեսին, դա նաև մեր նախաձեռնությունների, ապրանք արտադրողների միության աշխատանքի արդյունքն է եղել։ Հիմա մենք այն կարծիքին ենք, որ Հայաստանը ոչ թե պետք է փոքր միջին բիզնեսը զարգացնի մեր երկրի տնտեսությունը, այլ մենք պետք է ունենանք խոշոր արդյունաբերական կենտրոններ, օրինակ, ասենք, հարավային արդյունաբերական հանգույց, որտեղ Երևանի ջեկը պետք է միանա Տեցի հետ, Երևանի ջեկը միանա Նաիրիտի հետ։ Եվ սա մի ամբողջ համալիր կլինի, դրանք ավելանա նաև հետագայում ավտոդողերի գործարանը։ Մենք նման ծրագրեր ենք խոշոր ներկայացնում, եւ այս գիգանտների կողքին կարող են արդեն փոքր ու միջին բիզնեսի ձեռնարկություններ տասնյակ եւ տասնյակ ավելանալ եւ իրացնել նրանց ապրանքը կամ մատակարարեն որոշակի հումքեր եւ այլն եւ այլն։ Հիմա մենք մենք փոքր ձեռնարկությունը տեսնում ենք հենց կրպակներին, դա կրպակները չի կարող լինել փոքր միջին։ Մենք պիտի ասենք արտադրական ուղղվածություն ունեցող նաև փոքր ձեռնարկությունների մասին խոսենք։ Դրա համար մեր մոտեցումները ելնում են նրանից, որ պետք է այդ մարդու տնտեսական ազատություն տալը, դա մեզ համար այսօր շատ կարևոր է։ Դա մեզ համար, դա անցյալում մեր սխալներից է եղել, որ մենք ազատություն չենք տվել գլխարկ կարողին, կոստյում կարողին կամ Վարսավիրին կամ այսպես մաքրությամբ զբաղվող ինչ-որ մեկին, հա, պրաչիչն են ասում եւ այլն, կամ քիմիական մաքրում։ Ուրեմն այս նախաձեռնությունը մեզ համար շատ կարևոր ուղղություն է, որ մարդիկ իրենց անձնական նախաձեռնություններով իրենց համար ստեղծեն փոքրիկ ձեռնարկություն, չշահագործելով ուրիշին։ Իսկ եթե շահագործում են, մի փոքր ավելի ուրիշ մոտեցում դինեն հաստատակապում։ Ես ընդհանրապես մի ուղղում դամ կրպակ եւ խանութը վերաբերում է սուպերմարկետների հետ կապված։ Իսկ փոքր ձեռնարկություն ասելով, եւ կոշիկի արտադրամասներ կարող են դինել, դա կարող է ձեր ասած, չգիտեմ, դերցակը կարող է դինել, դա կարող է գլխարկ կարողը ձեր ասած, բոլորը դրա մեջ մտնում է։ Փոքր ձեռնարկությունը դա ուղղությունով չի որոշվում, փոքր ձեռնարկությունը դա իր աշխատանքի դրամաշրջանառությամբ է որոշվում։ Մենք ասում ենք 60 միլիարդ, 60 միլիոն դրամը մինչեւ տարեկան պետք է ազատվի, 5 տարով ազատվի, այդ մարդիկ թող գնան ապրեն։ Խոշորը զարգացումը դա այլ թեմա է։ Խոշորի զարգացումը չկապենք սրա հետ։ Ամբողջ աշխարհում մենք լավ ուսումնասիրել ենք փոքր եւ միջին ձեռնարկությունները բյուջեի մեջ, իրենք ոչ թե 1.5%, մեծ հսկայական բան ունեն մասաբաժին ունեն։ Նրանք են բյուջեն հավերժացնում։ Նրանք են դրա 60-70%-ի հասնող երկրներ կան։ Մեր մոտ 1.5%-ը դա ծիծաղելի է, եւ հիմա դրանց խեղտել դնել ինչ որ Ռուսաստանում դրանք 2.5% են։ Մենք 10-14 թվականին հասանք նրան, որ չէ, խորհրդարանական քարյակ կար ձևավորված, երյակ կար ձևավորված, հասանք նրան, որ կառավարությունը ընդունեց այդ առաջարկը, մինչեւ 115 միլիոն դրամ շրջանառություն ազատվեց։ Հետո երբ որ խորհրդարանում փաստորեն կուրցրեց իր դերը, ուժը, ազդեցությունը այդ քարյակը, կառավարությունը նորից փոխեց, իջեցրեց նույնիսկ ավելի դրամաշրջանառությունը 58.8-ը մինչեւ այդ 58.350, դարձրեց 40 միլիոն արդեն։ Նույնիսկ իջեցրեց եւ արդեն վերացավ այդ ամեն ինչը եւ փաստորեն նորից եկանք այն 5 կոտրած աշտակի առաջ։ Շատ լավ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ ազատության ուղիղ եթերում տեսակետների խաչմերուկ հաղորդաշարում այսօր հանդիպեցին Հայաստանի կոմունիստական կուսակցության ընտրացուցակով Թեկնածու առաջադիմական կոմունիստական կուսակցության նախագահ Վազգեն Սաֆարյանը եւ Օհանյան Ռաֆի Օսկանյան Դաշինքի ընտրացուցակով Թեկնածու համախմբում կուսակցության փոխնախագահ Ստեփան Մարկարյանը։ Հաղորդումը վարեց Աննա Իսրայելյանը։